Թուրքիայում բնակություն հաստատած դերասանուհի Մարիամ Մելիքյանը հրապարակել է լուսանկարներ, որոնցում հպարտությամբ ցույց է տվել, թե ինչպես է դուստրը թուրքական դպրոց հաճախել։ Նա չի մոռացել նույնիսկ նշել, թե որ դպրոց է իր աղջիկը հաճախում։ Նշենք, որ Մարիամը ամուսնությունից հետո ապրում է Ստամբուլում։ Նա մեծ հպարտությամբ ցույց է տալիս, թե ինչպես են իր աղջիկները խոսում թուրքերեն։ Անձամբ ինքը վարժ տիրապետում է թուրքերենին։ Վերջին շրջանում էլ ակտիվորեն գովազդում է թուրքական ապրանքանիշները։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։